Մեծ փոքրիկներ։ Մեկ, երկու, սկսեց։ 1 2 3 Նրանք արդեն գրավել են հերուստադիտողի սիրտն իրենց տաղանդով, հումորով, երգով ու պարով։ Բրավո։ Եկել է ժամանակը ծանոթանալու մեր մոլորակի հավերժ երիտասարդ մասնակիցների հետ։ Մեր հաջորդ հյուրերը 300 տարեկան են։ Ես տարի քառը դարավ 50 տարեկան։ Իսկ դուք։ Ես արդեն 82, բայց երևի 60։ Նրանց հոգին անչափ երիտասարդ է։ Հրան, այն քյմատա։ Իսկ ինչ ղաշենք ռուշս գտել։ Խտտեք մի ոչ բալայինի։ Հասկաս հարախջի։ Նրանք երգում են։ Ծիրանիկ ունեմ տատիկ ու պապի։ Բարում։ Ինձ ասում են նախշում բաջի, խարաբը նախշում բաջի։ Զարմացնում։ Թող ասեն։ Նրանք գտել են երիտասարդ մնալու գաղտնիքը։ Սերը մեկ մետրանոց պատա տրակացնում։ Սերը մեղրից քաղցրա։ Արանսը չկագարուն, արանսը չկանդուր, արանսը անզոր ենք մեր և գործված են։ Մեծ փոքրիկներ, հավերժ երիտասարդ, կիրակի 20:40-ին։